Գործերը լավ չի, գրս։ Այս ինչ ես անում։ Լավ չի, Ռուսաստանում արդեն քեզ են հարցնում։ Ոչ միայն հարցնում են, գրս։ Շատ վատ է վիճակը, ոնց որ գնում ես ռոզիս քեզ ապեր։ Ահա, Գրզուլյայի հետ ինչ է կատարվում, ուրեմն այդ ադամանդային պատմությունը գիտեք, ես հիմա քանի որ անվանումներ կա, կարդամ, ուրեմն Ալ Ռոսիայից գողացված ադամանդները հանձնվել են մի ընկերության, որի շահառուն գործարար եւ Հայաստանի խորհրդարանի անդամ Խաչատուր Սուքիասյանն է։ Այս մասին գրել է ՌԻԱ Նովոստին այդ գործակալությունը, վկայակոչելով տարածված հաղորդագրությունը Ռուսաստանում, ես չգիտեմ, այս հապավում ոնց է կարդացվում, դատախար եւ ինչ որ Ռուսաստանի համապատասխան ուրեմն մարմնի հայտարարությանը։ Ավելի վաղ Ռուսաստանի Դաշնության քննչական կոմիտեի պաշտոնական ներկայացուցիչ Սվետլանա Պետրենկոն հայտնել էր, որ անվտանգության ուժերը ձերբակալել են մի ավազակախմբի, որը Ալրոսա ադամանդի արդյունահանման ընկերությունից գողացել է անմշակ ադամանդներ Հայաստան մաքսանենգ ճանապարհով տեղափոխելու համար։